Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահներ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, քննարկում ենք պարոն Վարդևանյանի ազգային ժողովի փոխնախագահ ընտրելու հարցը եւ թույլ տվեք անդրադառնալ մի քանի կետերի։ Երեկ, երբ որ պարոն Վարդևանյանին հարցեր էինք ուղղում, հետաքրքրվեցինք իրենից, թե ինչու է մանդատը ժամանակից շուտ վայր դրել, եթե չեմ սխալվում, 22 թվականի նոյեմբերի ամսին է դա եղել։ Պարոն Վարդևանյանը ասեց, որ հիմնական պատճառը եղել է շարժումը, որ նրանք ծավալել էին իշխանափոխության հասնելու համար եւ չհասնելով իրենց բաղձալի նպատակին, պարոն Վարդևանյանը քաղաքական պատասխանատվություն վերցնելով նաև որպես կազմակերպիչ այդ շարժման, այս կերպ վայր է դրել մանդատը, ճիշտ եմ, ձեր բառերը մեկնաբանում, անձնական պատասխանատվություն։ Եվ հետո մեջ բերեց իմ քայլը շարժման ժամանակ, այն ժամանակ դեռ պատգամավոր, ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի կողմից գրված երգի տողերը, ես պարտվել եմ քանիցս եւ ուզեց համեմատության մեջ դնել իրեն եւ այն ժամանակ պատգամավոր Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Վարդևանյան, դուք նույնիսկ կիլոմետրով մոտ չեք պարոն Փաշինյանի, պատգամավոր պարոն Փաշինյանի հետ համեմատվելու, զուգահեռներ տանելու, որովհետև այն կամային հատկությունները, որ ունի մեր վարչապետը, դուք դա ձեր ոչ մի քայլով ցույց չեք տվել։ Բայց այդ երգը բոլորովին այլ բանի մասին է, եթե մենք շարունակենք լսել։ Ես պարտվել եմ քանիցս եւ տեսել քմծիծաղը ստի, բայց իմ կամքը ամուր է քարիցել, իմ ոգին հանձնվել չգիտի։ Սա մեր հեղափոխության օրերի երգը վերաբերում է կամային մարդկանց եւ վերաբերում է չհանձնվող տեսակի։ Իսկ դուք մի փորձեք համեմատվել այդ տեսակի հետ։ Սա բարեկամական խորհուրդ։ Եվ հաջորդը, դուք քանի որ մի փոքր անհաջողությունից զենքերը վայր եք դնում, իսկ դուք ազգային ժողով գալուց առաջ ձեր մանդատը վերցնելու հիմնավորումներից մեկը, որ դա զենք է, մենք գալիս ենք զենքերը վերցնելու եւ երևի այստեղ խրամատավորվելու եւ ուղղորդված կրակ վարելու, մենք ուշով կհետևենք երբեք կամ ձեզանից քանիսն են զենքերը ժամանակից շուտ վայր դնելու եւ ես չեմ ուզենա, որ կիսատ գազ տվող, կեսից գազը պրծնող կամ շատ գազ տվող փրփրթացող տենց խոդից են որ ասում են հանգող մեքենան կամ համեմատական եմ տանում, ներողություն եմ խնդրում, վիրավորական չհամարեք, կես ճանապարհին զատնի դնող կամ քիչ թույլ եւ ոչ բավարար սկզբունքայնություն ունեցող մարդը ընտրվի ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում։ Վերևից որ նայում ենք, նախագահությունը այնքան սիրուն է այս պահին։ Ես չեմ ուզի, որ այդ նախագահությունը մի չափազանցրեք, պարոն Սարգսյան։ Պարոն Ռուբինյան, երեք ամբողջ օր գովում էին պարոն Վարդևանյանին, մի քիչ էլ մենք մեր ունեցած գովելու տեղը գովենք։ Հիմա գազ չտվեցիք, ինչու չհերիքեց գազը։ Միգուցե հյուսիսային բարեկամների մատակարարած գազը կալորիականությունը ցածր էր կամ ժամանակին չհասցրեցին, չհերիքեց եւ ձեր քաղաքական առաջնորդի այդ բաղձալի նպատակը ձեր այսպես արդեն հրճակված վարչապետը
ձեր պատճառով, ձեր կիսատ գաստալու պատճառով չդարձավ վարչապետ։ Այդ մեծագույն մեղավորությունը ձերն է, պարոն Վարդևանյան, իմ գնահատմամբ։ Անցնենք առաջ, ձեր տաղանդի մասին։ Երեք, որ ես փոխաբերական իմաստով ասում էի Շաուլինի սև գոտի երրորդ դամ։ Դա այդ տպավորությունը այնպես չէր իմ մոտ ձևավորվել։ Ձևավորվել էր մի բանից, որ բոլոր մեր գործընկերների հարցադրումներին դուք տարբեր տենց ներողություն պրյոմներ էիք անում, ինչ որ տենց փորձում էիք խուսափել հարվածներից, կարատեի մաստեր կլաս էիք ցույց տալի, ոչ թե պատգամավորի կամ այսպես ասած ազատության փաստաբանի, ինչպես ձեր ընկերները հռչակեցին, դա ուղղակի տրյուկներ էր ձեր կողմից, որով փորձում էիք խուսափել։ Իսկ թե որտեղ եմ ես դիպլոմ ստացել, ոնց է այդ մեխանիզմը ընդհանրապես կազմակերպվում բարձրագույն ուսումնական հաստատություններում, ձեր կողքին նստած է իմ մագիստրատուրայի դիպլոմ տված ընկերոջ եղբայրը, Արթուր Ղազինյանի եղբայրը։ Գնացեք ձեր ընկերոջ եղբորը հարցրեք, թե ոնց են դիպլոմները տրամադրվում Երևանի պետական համալսարանում։ Երեք ձեր տաղանդի մասով, որ ասեցի, իհարկե ես միգուցե կսխալվեմ, բայց ավելի շատ նկատեցի դերասանական տաղանդ ու երեք, որ ձեր ելույթների մեկնաբանություններն էի կարդում, երեկոյան, հիմնականում հանդիպել եմ սատանայի փաստաբան եզրույթին, հիշեցի, որ այդպիսի ֆիլմ կա, Կիանու Ռիվզն է խաղում, եթե չեմ սխալվում, հա, Ալ Պաչինոն, Կիանու Ռիվզի։ Երկուսն էլ խաղում են։ Հա, դե հիմա շատ մարդ է խաղում, կինոյի մեջ մի հոգի մենակով չես կարա։ Շարլես Թերոնն է կինո խաղաց։ Պարոն Վարդևանյան, ինչի է այս պիտակը փակցվել ձեզ։ Ինչն է մեր հասարակությանը, մեր ժողովրդին թույլ տալի նման որակումներ տալ կամ փորձել ֆիլմի հերոսի հետ զուգահեռներ անցկացնել։ Միգուցե չէ, ես չեմ ուզի, որ տենց համոզմունք չեմ ուզի, որ իմ մոտ ձևավորվի, որ դուք հենց սատանայի փաստաբան եք, ոչ, դուք ինչքան որ փաստաբանություն եք արել եք մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար եւ երկու դեպքում արել եք կիսաքաղաքացիություն ունեցող անձի համար, ով չգիտես ոնց եկավ դարձավ վերջի 10 տարում Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ ընտրվեց նախագահ, մյուս դեպքում մի քանի անձնագիր ունեցող մարդու համար եք այս պահին փաստաբանություն անում, բայց ամեն դեպքում Քավլիցի ես չեմ ուզի, որ որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում, նույնիսկ այդ մեկնաբանություն գրող մեր քաղաքացիները հանկարծ մտածեն, որ դուք սատանայի համար եք փաստաբանություն անում, պարոն Վարդևանյան, եւ ես ուզում եմ մտածել, որ դուք դերասանական տաղանդով շատ մոտ եք Կիանու Ռիվզին եւ Ալ Պաչինոյին, միայն զուտ այդ պատճառով են ձեզ համեմատում սատանայի փաստաբանի հետ։ Եվ այստեղ խոսվեց եկեղեցի, պետություն, փոխհարաբերությունների եւ թե ինչպես է կարգավորվում այդ հարաբերությունները, Սահմանադրության 18-րդ հոդվածի 2-րդ կետը հստակ նշում է. պետություն եկեղեցի հարաբերությունները կարգավորվում են օրենքներով։ Շնորհակալություն։